Սպորտի ու մշակույթի ոլորտներում գյումրեցիների հաջողությունների պտուղները միայն մեդալների ու թափթիների տեսքով չէին լինելու, ոչ ավել, ոչ պակաս նախարություններն էին Գյումրի տեղափոխվելու։ Սա սկզբնական շրջանում միայն վարկած էր, հետո կարծիք, այնուհետև կիսովչապ որոշման նախագիծ։ Սակայն նախագիծն այդպես էլ իրականության չվերածվեց։ Ասեցին, խոսեցին, քննարկեցին, տարան բերեցին, եկան ու գնացին։ Սա էլ այդպես էլ տեղից չշարժվեց։ Չի կարող պարոնական փողոցի վրա լինել բոլոր մեր ունեցած ուրեմն կառավարություն, չգիտեմ, ազգային ժողով, նախագահի աշխատակազմ, նախագահական։ Ես ասել եմ, անհրաժեշտ նախարարություն, մեկ շենքում տեղավորված։ Դեռ նախորդ տարի Գյումրին ԱՊՀ մշակութային մայրաքաղաք ծրագրի տոնակատարությունները նպաստեցին, որ մեր քաղաքում նախարարությունների հետագա գործունեության անհրաժեշտության մասին պատկերացումներն առավել իրատեսական լինեն։ Շնորհավորում եմ բոլորիդ, Գյումրին հայտարարված է մշակույթի մայրաքաղաք։ Գյումրին զարգանալու նոր հեռանկարներ կունենա, իսկ Երևանն էլ բեռնաթափման խնդիրը կլուծի։ Տեղի պատասխանատուները մոտավորապես այսպես էին մտածում, սպասում ու հույս հայտնում, որ ծրագիրը կյանքի կկոչվի։ Սա շատ բարոյական մեծ արժեք ունենա գյումրեցիների համար։ Նոխ աշխատատեղեր կավելանա, երկրորդը զգոնությունը կբարձրանա մարդկանց, մշակութային մթնոլորտը կավելանա, բնականաբար տուրիզմը կզարգանա։ Սկզբից ասեցին, որ տեղ մենք գտնենք, տեղ գտանք։ Մենք դրա համար նախատեսված շենք ունենք, բայց շենքի հետ կապված նաև լիք խնդիրներ կար, շենքը պետք է վերանորոգվեր։ Բացի դրանից կա նաև այնտեղ տեղափոխման հետ կապված այլ խնդիրներ, որոնք ճիշտ է քննարկվեցին, ավելի շատ էր քննարկվում այդ հարցը մի ժամանակ։ Հիմա ակտիվ խոսակցությունները կչացել են, նախկին ոգևորությունն ու Երուսաղեմն էլ պակասել։ Ծրագիրը դեռ քննարկման փուլում է, այսպես են ապահովագրում իրենց պատասխանատուններն ու ոչ հրաժարվում, ոչ համաձայնվում, ոչ հաստատում, ոչ հերքում, որ օրից մի օր Գյումրիում ինչ-որ մի կառույցի վրա Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության կամ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարություն գրությամբ ցուցանակ կհայտնվի։ Ոնց որ կար այդպիսի պայմանավորվածություն, նույնիսկ շենքի ընդրության ուրեմն հարց կար, դուք գիտեք, երևի նախկին վարչապետը եկավ, ոնց որ թե որոշում կայացվեց։ Դե հիմա պետք է կառավարության որոշում լինի, այդ ուղղակի այնպես մեր ասելով չի կամ մեր ցանկությամբ չի, պետք է լինի կառավարության որոշում, և կառավարության որոշման հիման վրա տեղափոխվի, եթե պետք է տեղափոխվի։ Այս պահին որևէ ինֆորմացիա չունեմ, թե ինչ փուլում է գտնվում, որտեղ ոչ ոք տեսարեսված վիճակ է։ Մի շարք խնդիրների հետ է կապված աշխատանքային, զուտ տեխնիկական։ Չեմ կարծում, որ այդ խոսակցությունը դեռևս ընդհանրապես մեզանից վերացած է, պարզապես ես կարծում եմ ժամանակի մեջ եւ երկրի հնարավորությունները ների այդ անպայման կկատարվի։ Այսօր մի փոքր երևի վիճակը ընդհանուր չի նպաստում, առաջ դեռ ավելի կարևոր երևի հարցեր կա, որոնք պետք է լուծվի, բայց դա չի նշանակում, որ հարցը օրակարգից դուրս է գալիս։ Իսկ մինչ համապատասխան կառույցները դեռ մտածում են, Գյումրին ու Գյումրեցին նոր հաջողություններ են գրանցում։ Նազել Ելբակյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։